Արդեն 1 ամսից ավելի է, որ մարզկենտրոնի տարուն 1 եւ տարուն 4 թաղամասի Բելարուսներ կոչվող հատվածում ջրամատակարարումը շուրջօրյա է։ Մինչ այդ բնակիչները ամռանն ու ձմռանը ջրի քանակի ճնշման խնդիրների առջև հաճախ են կանգնում։ Պատճառ ամռանը ընթացքում տեղումների պակասն էր, իսկ ձմռանը ցուրտ եղանակը։ Ի տարբերություն քաղաքի մյուս թաղամասերին, այստեղ շենքերը գտնվում են բարձրադիր գոտում։ Քանի որ մենք առաջի տարին ենք այս համակարգը շահագործում, բնականաբար այն հիմնական խնդիրները չգիտեինք, մինչև չեկավ այդ խնդիրների բացահայտման ժամանակահատվածը։ 7 բազմամբնական շենքի ավելի քան 100 բաժանորդ խնդրի լուծմանը սպասում էին օր առաջ։ Խնդրին տեղյակ էր նաև Լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանը, վերջինիս հորդորով Վերլուաջուրը մարզկենտրոնում իր աշխատանքները սկսեց հենց այս թաղամասից։ Կատարվեց ուսումնասիրություններ, որից հետո կար ժամանակահատվածում խնդրին լուծում տրվեց։ Լոռի տեղամասում ամենախնդրայից հատվածը տարոն թաղամասներ, մարզպետի օրդորներ կար, որ մենք մեր աշխատանքները սկսենք այս թաղամասից։ Տրանզիտ ջրամատակարարման համակարգ ստեղծեցինք բարձր նիշերի ջուր ապահովելու համար, շահագործումից անեցինք ջրամբար, որը որ համակարգին վնասում էր ավելի շատ, ինչքան օգնում էր։ Կատարվել է ուղիղ միացում այս ջրատարից, ջրամբարը շրջանցող խողովակ է կառուցվել մոտ 430 գծամետր, ինչը թույլ է տվել բարձրադիր շենքերում ապահովել բաժանորդների մոտ շուրջօրյա ջրամատակարումը։ Շուրջ 2 ամիս տևած ինժեներատեխնիկական եւ շինարական աշխատանքների արդյունքում կառուցվեց ջրամբարը շրջանցող ջրագետ, որը ճնշման կարգավորիչի փականով միացվեց Լեռնապատի տարոնի թաղամասերը ցնուցող ջրագծին։ Այս աշխատանքների արդյունքում ընկերությունն արդեն կարողանում է կարգավորել ջրի ճնշումը եւ բարձրադիր գոտիների բազմաբնակարանների բաժանորդներին նոր ջրագծից ապահովել մշտական ջրամատակարարում անկախ եղանակային պայմաններից։ Մինչև հիմա ջուր չենք ունեցել, ամառը, իսկ հիմա ջուր ունենք, արդեն շատ գոհ է, բարարել ջուրը գալիս է։ Այս ամառը որ անցավ, արդեն տրուբեքը փոխեցին, խողովակները, արդեն ջուրը նորմալ է, հիմնական պաստան էլի, հիմնական ջուր ունենք։ Նու առաջ լավ չէր, նապուրը շատ թույլ էր, օրերով կտրում էին ջուրը, բայց հիմա շատ գոհ ենք, ջուրը նորմալ գալիս է ու 24 ժամ մենք ջուր ունենք։ Նման աշխատանքներն իրականացվել նաև տարոն 4 եւ Տավրոս թաղամասերում։ Փոխվել են ճնշման կարգավորիչ փականները, ցանցը մասնակի դարձել է փակուղային, ինչը թույլ է տալիս ջուրը բավարար ճնշման եւ քանակով մղել սպառողներին եւ ապահովել 24 ժամյա ջրամատակարարում։ Այս պահի դրությամբ 24 ժամյա ջրամատակարարման ապահովված է բանադրի 75%-ը։ Վերլուաջուրը շարունակում է իրականացնել աշխատանքներ, որպեսզի քաղաքը 24 ժամյա ջուր ունենա անկախ եղանակային պայմաններից։ Վաչամատինյան, Արենավակյան, Մոլորակ։